ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Այստեղից արդեն արի։ Գագիկ Ծառուկյանը իր քաղաքացիական պարտքը կատարեց Առինջի 29-ի 29 ընտրատեղամասում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը քվեարկության էր եկել տիկնոջ Ջավահիր Ծառուկյանի ու թոռնուհու հետ։ Պարոն Ծառուկյան, ինչպիսի տրամադրությամբ Թողեք մի հատ ընտրությունը կատարեմ նոր։ Որ թոռնիկիս հետ եմ եկել, ուրեմն ամենաբարձր տրամադրությունն է։ Բարև ձեզ, առաջին անգամ է եկել ընտրության։ Առաջին անգամ իմ աղջիկը եկել։ Թողեք մի հատ թոռնիկիս ցույց տամ իր մանկապարտեզը։ Թութակը։ Թութակ, արի, արի։ 2208 ընտրող ունեցող ընտրատեղամասում առավոտից ակտիվ է։ Մարդկանց հոսքը չի դադարում։ Գագիկ Ծառուկյանը քվեարկում է հանուն լավ փոփոխությունների։ Ահա իմ աղջիկը։ Գագիկ Ծառուկյանը կարևոր է համարում մարդկանց ակտիվ մասնակցությունը ընտրությանը։ Նայելով մասնակցությունը, որ առավոտյան ժամը 8-ից ժողովուրդը մասնակցում է ընտրությանը, այսպիսի բան չի եղել։ Ժողովուրդը ուզում է փոփոխություն, արդեն հոգնել է։ Իսկ մենք էլ քվեարկել ենք լավ փոփոխությունների համար, որ ժողովուրդը լավ ապրի, փող աշխատի, տրամադրությունը բարձր լինի։ Շատ ուժեղ։ Ինչպես է գնահատում ԲՀԿ նախագահը ընդդիմության շանսերն ընտրապայքարում։ Հավաքական ընդդիմությունը արդյոք շանս ունի այս ընտրություններում իշխանությանը հաղթելու։ Միանշանակ։ Ինչպես եք պատկերացնում, ինչքան ձայներով։ Ես չեմ կարող ասել ինչքան ձայն, բայց որ անպայման հաղթելու ենք, հաղթած ենք արդեն։ Մնացածը կնայենք, ովքեր որ ամենաշատ ձայն հավաքեց, նա էլ իր վարչապետ թեկնածու կառաջարկի։ Ծառուկյանը եթե այդ գործի մեջ խառնվել է նորից, ոչ թե ինչ որ դրա կարիքը ես ունեցել եմ, ոչ պաշտոնի կարիք ունեմ, ոչ ճանաչման, ոչ էլ գումարի։ Սիրտս ցավում է, տեսնելով, որ այդ իմ ազգը այդ ծանր վիճակում։ Իմ ուզած, որ այսօր երկրում լավ լինի, ժողովրդի դեմքին ժպիտ լինի, խաղաղություն լինի, զարգացում լինի, լավ փոփոխություններ լինի, որ մարդիկ լավ ապրեն։ Վաղ առավոտից ընդդիմադիրներն ահազանգում են, իրավապահները խոչընդոտում են ընտրական գործընթացին։ Ճնշումները չեն շրջանցել նաև ԲՀԿ-ականներին։ Ճնշումներ եղան անգամ քարոզարշավի օրերին, ինչ եք կարծում։ Թեթև կանցնեն ընտրության։ Ուրեմն դա մտավախություն է, որ այսօր տարբեր հարցերով մարդկանց տանելով, անհանգստացնելով, այսօր մի 50 հոգի մեր մարդկանցից տարել են։ Անտեղի տեղին, բայց դրան էլ հարցի լուծում չի։ Ժողովուրդը հոգնել է, ժողովուրդը ուզում է փոփոխություն, սուտ ասելը դա ապագա չի։ Ճնշումները արդյունքի վրա չի ազդի ընտրության։ Ինչքան էլ որ ազդի, ինչքան էլ անեն, մեկը պարտված է։ Անհնար է։ Ինչի վերջին շրջանում հատկապես քարոզարշավի, հատկապես դուք հայտնվեցիք իշխանությունների քննադատության թիրախում։ Եթե նայել եք բանավեճում, Փաշինյանի հարցը նաև ձեզ էր ուղղված։ Եթե ես այնտեղ էլ էի, տեղը տեղին ամեն ինչը կպատասխանեի։ Դու տեսաք, որ իմ մեծ հանրահավաքն էր, որ ես պետք է իմ ժողովրդի հետ լինեի։ Դե մարդիկ էլ ասեն, եթե Ծառուկյան այնտեղ չի, հարցը ինչի համար եք տալիս, ինչ ես ուզում դրանով ասես։ Ինչ են մարդիկ նյարդայանան, որ ցավոտ տեղերի խփում ես, ես կետ առ կետ ասել եմ, ինչ խնդիր կա։ Բայց ինչու եք վստահ, որ Փաշինյանը պարտվելու է, նա ասում է 65% շեմ նրանք հաղթահարելու։ Եթե ասել է, թող ասի 95, ինչ իմաստ է։ Բայց դուք չես գտնում տարբերությունը 18 թվականից մինչև հիմա, չեք զգում։ Ինչ եք կարծում, եթե ՔՊ-ն պարտվի, կհամակերպվի, թե էլի կշարունակվեն։ Մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, Աստված մեզնից երես չի թեքելու եւ իմ ժողովրդի առաջ լուսաբացվելու, լավ փոփոխություն լինելու։ Գագիկ Ծառուկյանը լրագրողների հարցին ի պատասխան անդրադառնում է նաև հայ-ռուսական հարաբերություններին։ Պարոն Ծառուկյան, Նիկոլ Փաշինյանն ասում է հայ-ռուսական հարաբերություններին, այդ թվում տնտեսական խնդիրներ ստեղծում են ընդդիմադիր ուժերը։ Ընդդիմադիրները առավոտ երեկո ասում են, որ հարկավոր է այսօր մտածել, որտեղ Ռուսաստանը խոսում է, ասում է, հայերը մեր բարեկամներն են, մեր եղբայրներն են։ Եթե դուք շեղվում եք մեզնից, ուրեմն մենք թույլ չենք տա, որ բարեկամական օգտվեք։ Եթե ձեզ ավելի լավ բան առաջարկում է Եվրոպան, խնդիր չկա, գնացեք, բայց մենք արդեն նայելով, որ դուք մեր հետ խաղում եք, եթե տենց է, ուրեմն մենք ձեր հետ վերաբերվելու ենք ոնց որ եվրոպական պետություն, եթե գնում եք Եվրոպա, այդքան մի բան։ Եթե գազ այսօր 170 է, սարքելու է 600 եվրո, տնտեսությունն էլ է կանգնելու, ժողովուրդն էլ չի օգտագործելու։ Եթե ամսական 160 միլիոն դոլար Հայաստան փող էր գալի տրանսֆեր, դա չի գալու։ Եթե տարեկան 3 միլիարդ ապրանքի արտահանումից ուղարկում են, հիմա դա էլ չի գալու։ Դե կարանք ապրենք, թող ապրենք, կարա դրա տակից դուրս գա, թող դուրս։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը ընտրատեղամասից հեռանում է բարձր տրամադրությամբ։ Որ ես քո ցավը տանի, 100 տարի ոտի վրա ապրես, բալեքդ ապրես։ Ցավը տանի։ Stay tuned. Stay tuned, stay tuned. Stay tuned. Ուժեղ բլոգեր։ Stay tuned. Իզաբելա Հովհաննիսյան, Սիմիկ Մայիլյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։